Առողջության պարտադիր ապահովագրության ներդրումը, որը պետք է փուլային լիներ, որոշ ժամանակով հետաձգվում է։ Մինչև այժմ նախատեսվում էր, որ այս տարվա հուլիսին համակարգում ընդգրկվելու են պետական պատվերից օգտվող քաղաքացիները, 2025 թվականին 63 տարին լրացած անձինք ու պետական աշխատողները, 2026-ին բոլոր աշխատողները, իսկ արդեն 2027 թվականին համակարգը պետք է ամբողջությամբ ներդրված լիներ։ Հիմա նախատեսվում է, որ առողջության պարտադիր ապահովագրությունը առաջին խմբի պետպատվերից օգտվողների համար 2024-ի փոխարեն կգործի 2025 թվականից։ Գործընթացը համապատասխանաբար կհետաձգվի նաև մյուս խմբերի համար։ Հայտարարված ժամկետների այս վերանայումը առաջին անգամը չէ։ Առողջապահական գործակալության պետն ասում է, ուզում են պարտադիր ապահովագրությունը ներդնել հնարավորինս լավ պատրաստված լինելով։ Հակառակ դեպքում դա և ռեպուտացիոն ռիսկ է, և նաև մարդկանց կողմից հիասթափությունը համակարգի նկատմամբ մենք ուզում ենք հնարավորինս խուսափենք։ Ունենք երկրների փորձեր, որտեղ որ այդ անհաջողությունները բերել են նրան, որ տարիներ շարունակ հետագայում ձգձգվել է ու տենց էլ մինչև այսօր նրանք չեն կարողանում հաղթահարեն այդ արգելքները։ Ֆինանսների ու առողջապահության նախարարությունները պարտադիր ապահովագրության ներդրման ֆինանսական մասի վերաբերյալ դեռ վերջնական համաձայնության չեն եկել։ Սամվել Խարազյանն ասում է, հիմնական հայեցակարգային սկզբունքների շուրջ փոխըմբռնում ունեն, հիմա դետալների վրա են աշխատում։ Ֆինանսական գերատեսչությունն ըստ նրա ռիսկեր է տեսնում, որ համակարգում ընդգրկվող բնակչության աճը բյուջեի համար հավելյալ բեռ է դառնալու, որը գուցե նաև գերազանցի հնարավորությունները։ Հայտնի է, որ օրինակ առայժմ պետպատվերից օգտվողների և 63 տարին լրացած քաղաքացիների համար ապահովագրավճարներն ամբողջությամբ պետք է սուբսիդավորվեն պետական բյուջեից։ Մտավախություն կա նաև, որ նախկինում ոչ այնքան հասանելի ծառայություններից ապահովագրություն ունեցողները ավելի շատ են օգտվելու։ Առողջապահության նախարարության սահմանած տարեկան ապահովագրավճարը 164,400 դրամ է։ Ֆինանսների նախարարությունն առաջարկում է այդ թիվը նվազեցնել, կրճատել նաև այս կամ այն ծառայությունների համար սահմանված փոխհատուցման գինը։ Մյուս կողմը փաստարկներ է բերում այդ թվերը հիմնավորելու համար, ներկայացնում ռիսկերի կառավարման արդեն իսկ իր փորձարկած մեխանիզմները։ Օրակարգում է նաև ամբողջությամբ սուբսիդավորվող խմբերը կրճատելու և համավճար սահմանելու հարցը, բայց կողմերից մեկը մյուսին լրիվ համոզել դեռ չի կարողացել։ Բանավեճ չի, բայց գործընկերային քննարկումներ են ընթանում, ավելի շատ մասնագիտական ուղղվածության, որ փորձում ենք մեկս մյուսին համոզել մեր ճշմարտացության ու մեր արգումենտների մեջ։ Ֆինանսների նախարարության մեկնաբանությունը թեմայի վերաբերյալ ստանալ մեզ չհաջողվեց։ Սամվել Խարազյանը հույս ունի, որ շուտով ընդհանուր հայտարարի կգան ու առողջության ապահովագրության մասին օրենքի նոր նախագիծը կներկայացվի կառավարության քննարկմանը, իսկ արդեն սեպտեմբերին ազգային ժողովի։ Աննա Զախարյան, Էդմոն Հակոբյան, Լուրեր։